հարթակը հարթակում այսօր իմ հյուրն է արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի տնօրեն Հովհաննես Խանգելդյանը։ Մենք խոսենք Խոսրովի արգելոցում բնակված հրդեհի մարման աշխատանքների եւ ընդհանրապես այն հարցերի մասին, որ առաջացրեց այդ հրդեհը հասարակության շրջանում։ Պարոն Խանգելդյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Արդեն գրեթե կարող ենք ասել, որ հիմնական նշանը հրդեհի չեզոքացված է։ Ինչ անսպասելիության, ինչ աստիճանի էր հրդեհը, որ այսպիսի մեծ ջանքեր եւ մեծ աղմուկ առաջացրեց եւ գրեթե աղետի էր արդեն վերածվում, եթե արդեն չխոսենք տեղի ունեցած աղետի մասին։ Հարկ եմ համարում նշել, որ դեռևս ամսվա օգոստոս ամսվա սկզբին հրդեհային իրավիճակը հանրապետությունում արդեն իսկ վատառացման ճանապարհին էր, բարձր ջերմաստիճանի եւ չորային կլիմայի, ձևավորված չորային կլիմայի շնորհիվ, ինչի կապակցությամբ մենք գրեթե յուրաքանչյուրով նախազգուշացումներ էինք տալի հանրապետության այս ամեն տարածքում հրդեհային իրավիճակի վատառացման մասին եւ նախազգուշացումներով կոչ էինք անում մեր ազգագրամության ուշադրի զգուշ։ Արդեն իսկ արտավան սարանում բնակավայրի հատվածում բարակված հրդեհը ազդանշան էր, որ կարող են սպասվել բարդացումներ իրավիճակի արդեն կոնկրետ դեպքերով եւ ցավոք սրտի մեր նախատեսումները իրականություն դարձան եւ մենք մեկ հրդեհի, մեծ հրդեհի, խոշոր հրդեհի բնակման պարագայում անմիջապես արձանագրեցինք երկրորդը, որը վերջին տարիների իհարկե աննախադեպ սահմաններով եւ բարձր աշխարհով պայմանավորված մի շարք գործոններով աշխարհագրական, օդերիտաբանական եւ հրդեհաշիժման եւ հրդեհային տեսանկյունից ռիսկայնության մասով։ Այդ բարձր ռիսկի պայմաններում, որ կար եւ սպասվում էր, արդյոք զգոնությունը պակաս չէր եւ դրա հետեւանքը չէր նաեւ, որ շատ մեծ տարածում ունեցավ, այսինքն հնարավոր էր կանխարգել, թույլ չտալ, որպեսզի շատ մեծ տարածում ունենա եւ հետո այսպիսի բարդություններ առաջացնի։ Պահպանվել են հրդեհային անվտանգության անհրաժեշտ կանոնները, թե ոչ իհարկե հարուցվածքերական գործի շրջանակներում պարզ կլինի միանշանակ նման կարևորագույն հատ կարևորագույն օբյեկտները, ինչպիսին են ազգային պարկերը, պետք է խստագույնս հետևեն անվտանգության կանոններին եւ իհարկե ցանկացած այդ կանոններից մեկի խախտումը նպաստով գործոնել հանդիսանալու հրդեհի ծավալման, հրդեհի բռնկման եւ մնացած այլ անցանկալի հետևանքների գրանցման գործում։ Սակայն եթե վերլուծենք եւ վիճակագրության տեսանկյունից նայենք, հրդեհները նման եղանակային պայմաններում, հատկապես երբ որվա մեծ մասը առկա է քամի բարձրալիր տևանքում, շատ արագ տարածում է գտնում եւ բարձունքով եւ տարածքը սպասարկող պետական ծառայությունների հեռավորությունով պայմանավորված արձագանքումը, որ կարող է որ օպերացիա իրականացվում, հրդեհաշիժման տեսանկյունից այն որոշակի ժամանակահատվածում իրականացվում եւ քամու վարագայում հրդեհը կարող է անցանկալի տարածում ստանալ։ Գումարենք սրան նաև այն հանգամանքը, որ տեսադարը տեղանքը խիստ կտրտված է, մոտեցման ուղիները գրեթե բացակայում են, ամբողջ արգելոցի տարածքով, գրեթե ամբողջ տարածքով բացակայում են բջջային կապը, համացանցը, ինչը կառավարման գործընթացներ արդյունավետ իրականացնելու տեսանկյունից անթոխային են և անհրաժեշտ պարագայ։ Մենք սկսեցինք արձագանքման և հրդեհաշիժման գործընթացները կառավարման շտաբի, օպերատիվ շտաբի և դեպում աշխատող փրկարարների միջև կապի իսպարտ բացակայության հանգամանքներում պարանալելու։ Պարոն Խանգելդյան, տեսեք, դա պիտի որ նորություն չլիներ այդ կապի և այլին խնդիրներ, այսինքն այստեղ կանխատեսման աշխատանքների խնդիր չկա արդյոք, եթե կա հսկայական ռիսկ եղանակի պատճառով եւ այլն։ Մենք գիտենք ինչպիսի տեղանք ունենք, ռիսկային ինչպիսի տեղանք ունենք։ Այս ամեն ինչը չպետք է կանխատեսվեր բարձր ռիսկային եղանակային պայմաններում եւ ձեռնարկվեին, ասենք, բարձրացվեր խտությունը, չգիտեմ, այսպես պայմանական ասած հերթապահ կետեր, չգիտեմ, ինչեր սահմանվեին, ավելի մոտ լիներ տեխնիկական միջոցները, չսպասենք ռիսկի։ Այստեղ խնդիր կա կանխատեսման կանխարգելիչ քայլեր կատարելու մասին։
Արտակարգ իրավիճակների նախարարության գործառույթների շրջանակներում ոչ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում առկա է հատուկ կապի մեքենա զուտ կապի տեսանկյունից, որը ուղիղ մեկ օր հետո ապահովեց այնտեղ։ Ծավալվեց կտավարման դիրք և ստեղծեց այնպիսի պայմաններ, որ հնարավորինս արդյունավետ կառավարում են իրականացնել։ Նշեմ, որ արգելոցը բնապահպանության նախարարության իրավարության շրջանակներում է գործում և համաձայն գործող օրենսդրության մենք միայն օգնության դեպքում ենք արձագանքում, ձեռք մեկնելով մեր գործընկերներին այս կամ այն արտակարգ իրավիճակի առաջացման կամ նրա սպառնալիքի դեպքում։ Սա կարևոր հանգամանք է, քանի որ անտառներում և արգելոցներում տեսչական կամ այլ գործառույթներ իրականացնում են նշված օբյեկտների, նշված տարածքների վերահսկում ու տեսչական գործառույթ իրականացնող մարմինն է։ Բայց ահազանգելու իմաստով այդ մարմինները ի վերջո կարող են չունենալ այն պատկերացումները կամ այն կանխատեսման հնարավորություններն ու ռեսուրսները։ Ահազանգել նրանց, հորդորել այս քայլերը անել կամ չգիտեմ, այս առումով։ Ես իհարկե ինձ իրավունք չեմ կարող վերապահել իմ գործընկերներին առանց խնդիրը դիտարկելու և ուսումնասիրելու մեկնաբանություններ անել կամ քննադատության հանդես գալ, կարող եմ ուղղակի նշել, որ մենք 4-5 համատեղ շատ բարդ պայմաններում, կիսելով գրեթե հավասարաչափ խնդիրները համատեղ արձագանքում իրականացնելով ոստիկանության, պաշտպանության նախարարության, բազմաթիվ ուժերի մասնակցությամբ, կարողացան կասեցնել հրդեհի տարածումը, հավատացեք առավելագույն նվազագույնի հասցնելով հնարավոր հետևանքները։ Այսինքն կարող են լինել ավելին, եթե չլիներ լավ աշխատանքը։ Միանշանակ ոչ թե կարող է լինել, այլ եթե անձնազոր պայմանները, որտեղ կարարները մեր գործընկերների հետ տվարկված համատեղ ճանկերով փորձում ենք ասեցնել և ասեցնում են գրեթե արձագանքման բոլոր տեղամասերի հրդեհի տարածումը, անմարդկային տանջանքները ինձ հարիվայր տեղանքով նրանք լիսկավորում են 3-4 կիլոմետր իրենց շարժական ու սա պարկերը ջրային և 4 կիլոմետր նորից բարձրանալու վերև, քանի որ ոչ մի տեխնիկան ու անտեղանքը չի բարձրանում։ Արտակարգ իրավիճակների նախարարի հրամանով օդային տեսանտի կիրառման միջոցով ներխեժողային տեսանտի լրի մանցանման անհանցանալի տեղանքներում մենք աշխատանքներ տարածեցինք հատկապես հյուսիսային տարածումը կանխելու ուղղությամբ հրդեհի կիրառվեց ընդհանուր առմամբ 6 հայտնի միջոց, որոնցից շատերը Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ կիրառվեցին։ Որոք էին դրանք դիմջոցներ, բավականին արդյունավետ էր պայթեցման եղանակը, շղթայական պայթեցման ու որդված պայթյունի կիրառման միջոցով։ Ինչ է դա ենթադրում։ Դա ենթադրում ենք պայթյուցիկի տեղադրումով, բարձր հարվածային ալիք ունեցող պայթյուցիկի տեղադրումով, նախապես պլանավորված պարագծով որոշակի պաշտպանիչ շղթա հարվածային ալիքի ստեղծելու և հողային զանգվածի արտանետման նաև ներքյան օգտագործելու այդ գումարային, այսպես ասած, էֆեկտների հաշվին կասեցնել հրդեհի տարածումը նախ բուսածած տարածքներից ազատելու որոշակի գոտի, որ պայթյունի տեղը ինչպես գիտեք առաջանում է որոշակի գծային մակերևույթ, որը բնական է ֆիզիկայի ազդեցության ներքո դուրսը պրծում է հողային զանգվածից։ Եվ երկրորդը հարվածային արկի և հողի զանգվածի տեղափոխումը այդ օր չոր խոսացած գոտի։ Այս համադրումով մենք կասեցրեցինք իհարկե բավականին թեք լանջերի վրա հյուսիսային հատվածում, որտեղ անհանցանալի ամբողջ տիպի տեխնիկայի համար։ Բախանդին, ես հետևում էի սոցցանցերում արձագանքներին, իհարկե տարագրումից մի ծայրահեղությունից մյուսը կարող են իրեն, բայց ընդհանուր առմամբ էսպիսի բան կար, որ ռեսուրսները անբավարար են եղել, պատրաստ չենք եղել ռեսուրսային իմաստով, և նաև կազմակերպում աշխատանքների չի եղել անհրաժեշտ մակարդակի և դրա հետևանքով նաև արդյունավետության որոշակի ցածր աստիճան կարող է լինել։ Ես իհարկե լինելով անմիջապես մասնակից և բոլոր նշված օրերին դեհի տարածման և նրա դեմ պայքարի վարվող բոլոր միջոցառումներին քաջատերյակիներով և անմիջապես մասնակցելու ես խոսքով անտառում առաջին կաներ վարտասքում կարող են մեր քաղաքացիների մտահոգությունները հավաստիացնել, որ
իզուր են, քանի որ ոչ միայն շատ արագ է արձագանքը իրականացվել, եւ ոչ միայն մենք փորձել ենք նվազագույնի հասնել հնարավոր եւ մեր մասնակցությունը հետևանքները, այլ Հայաստանում առկա բոլոր միջոցները, որոնք մեր ձեռքի տակ են եւ ձեռքի տակ չեն ունենիս, սակայն կարող ենք իրավել շատ օպերատիվ տեսանկյունից տրամաբանական ժամանակահատվածում կիրառվել են, քննարկվել են, շտաբը աշխատել է 24 ժամ։ Յուրաքանչյուր օր նախարարը դեպական ժամանակով հետախուզությունը անձամբ իրականացրել օտային ավիացիայի օգնությամբ և ասել, որ մենք իրավիճակը չենք տիրապետում կամ այս կամ այն միջոցները ուշ են կամ կազմակերպչական ինչ-որ խնդիրներ դարձել իրականացվել, կարծում եմ, որ մեր քաղաքացիների սուբյեկտիվ կարծիքն է։ Այլ հարց է, որ իհարկե արտակարգ իրավիճակների նախարարությունը այսօր կա խնդիր ամենագնացը շեշտել քաղաքական մեքենաների, հատկապես փոքրացավալ մեքենաների, որ շատ երկար գաբարիտներով հարմարեցված նման տեղանքներում առակ մոտեցում հրդեհաշիջման միջոցները տեղացնելու համար, այլ այս խնդիրը առկա է։ Ինչ վերաբերում է կազմակերպչական հարցերին, ապա շատերը, ովքեր խոսվել են անկախ, գտնվել են ստորին հատվածներում, որտեղ կառավարման առանձնատկությունը չեն մշակվել, չեն կարող տեսնել, ինչպես են ավելի բարձրագույն հատվածներում, որտեղ ես էի գտնվում առաջին երկու օրը, բնապահպան գործընկերների անտարտեշ աշխատակիցների հետ համատեղ գիշեր վարժանը 2-5-ը դաշիջման ծայրահեղ ռիսկի դիմելով ներգրավելով տրանսպորտային միջոցներ բարձրադիր այնպիսի վայրերում, որտեղ մարդիկ երեկոյան ցերեկ առավոտյան ժամերին գուցե և հրույշ չան էին բարձրանալ, ինչևիցե լինելով այնպիսի ստորաբաժանման ծառայով, կրկարար ծառայով, որ մենք իհարկե պետք է գործենք արտարածված ռիսկի գործոններում, շատ-շատ դեհամասերում և շատ-շատ հետեային ուջախներ մարելիս կրկարարները դիմել են բավականին լուրջ ռիսկի, եզակի կարմիր դեպքում գրանցված մեր առանցից ծառի տեսակները և բուսականության արժեք մենք ասնող բոլոր տեսակները գրկելու համար։ Եվ իհարկե հասկանում եմ մեր ազգային բնակչության կարողությունները, քանի որ ցանկացած մարդ ուզում է արագ տեսնել այդ չհայտարարված պատերազմի հաղթանակը և մեր ինչ-որտեղ ողջունելի է, որ անտարբեր չեն մեր բնակիչները, մեր քաղաքացիները և մեր այնակիցները հազարներով դիմել են օգնության, սակայն ինչպես նշեցի, մարդկային գործոն է ստեղ ձուտ թվականակի տեսանկյունից, էական փոփոխություն ռազմավարության և մարտավարության մեջ չէր կարգացել։ Տեսեք, նշում եք անձնազրության մասին, դա իհարկե անգնահատելի և հանգամանք է, բայց այստեղ կա նաև մյուս խնդիրը, մենք միշտ, ոչ միայն այս կոնկրետ այս դեպքում, միշտ մնում ենք անձնազրության ուսին, միջդեռ պետք է աշխատի համակարգը, այս առումով, համակարգի առումով, տեղի ունեցած է, ինչ որ իմաստով ցույց տվեց թերացումներ, թերություններ, կատարելագործման, բարելավման, անհրաժեշտություններ, զուտ համակարգի հստակ աշխատանքի տեսանկյունից, իսկ թե որևէ խնդիր չի եղել եւ ամեն ինչ կատարվել է անհրաժեշտությամբ։ Ահա, կարամերը մշտապես գործում են արդարության եւ բաց գործընթացները համալրությանը միշտ բաց լինելու պարագայում։ Իհարկե, նման խոշոր մարզային բնույթի արտակարգ իրավիճակներում, ինչպես բոլոր գործընթացներում իրականացվող մեր հայժմիական իրականության մեջ, առկայ ժամանակի և տարածության մեջ գոյացող կամ առկա անմիջապես տեղում խնդիրներ, որոնց լուծումը կամ տեղում է որոշվում, կամ որոշակի ժամանակահատվածում։ Միանշանակ, յուրաքանչյուր խոշոր դեպքից հետո, և օրինակը չէ խոսելու անտարբերություն դեպքը, լինում են շենքերում շինություններում առանձին բարձության դեպքեր, լինում են ճանապարհատրանսպորտային պատահարներ, որոնք ծավալով զուտ դեպքի տեսանկյունի մակերեսով փոքր են, սակայն նրանց արձագանքում և օգնության ցուցաբերումը անհապաղության ծայրահեղ միջոցները պահանջում և աջակցություն։ Մենք նման դեպքերից հետո պարտադիր իրականացում ենք ծառայողական տարբեր քննություններ տարբեր ուղղություններով, թե տեսչական, թե պրկարական, թե օպերատիվ նշանակության մասնագիտական անհրաժեշտ տարերը վերանելու, սկսած զուտ տեղեկատվության գրանցման, տարածման, ապահովման,
տեղեկատվական հոսքերի կառավարման, արձագանքման առանձնատկությունների, հետևանքների վերացման գործընթացում, տակտիկական մոտեցումների այս կամ այն ճշտության կամ սխալ լինելու և օբյեկտիվ լինելով պետք է նշեմ, որ չեմ բացառում, որ նման մակերեսի, մակերևույթի և նման ժամանակաշրջանում կարող են առաջանալ այնպիսի խնդիրներ, որոնք պետք է անպայման հաշվի առնվեն զուտ հրդեհաշիջման տակտիկայի, զուտ մասնագիտական այլ առանձնահատկությունները ուղղելու, բարձրացնելու որակական տեսանկյունից կամ ընդհանրապես վերացնելու ուղղությամբ։ Միանշանակ չկա որևէ գործընթաց, որը վերաբերվում է արտակարգ իրավիճակի, երբ նախարարության ուշադրության ներքո չի եղել, չկան կամ չեն նախատեսում, որ դա անպայման մեր ուշադրության տակ լինի, բայց մի բան է իրավական դաշտի կարգավորումը, մի բան է տեխնիկական անհրաժեշտ միջոցներով հագեցված լինելը, և մի բան է դժնամու հետ, որը շատ հաճախ վերածվում իսկական պատերազմի, ճակատ բոլոր խանգարող խոչընդոտող գործոնների պարագայում բախվելը, հատկապես են տեղանքում, որտեղ հրդեհները եզակի բնույթ են կրում, են տեղանքում, որտեղ բավականին երկար տարիներ ուսացած գույթի անտարածած տարածքներում հաշամ է գոյացել 50 սանտիմետրից ավելի, ինչը տորֆի էֆեկտ է ապահովում հրդեհի բրնման դեպքում։ Ձեզ պատահական կարող է թվալ, որ ինչ են այսքան նորից բրնկում հրդեհները, սակայն մասնագետների համար դա շատ պարզ և ուզե ձեր համար շատ հասկանալի պատճառ է, հա։ Գոյացելը բավականին շատ առանձին դեպքերում տերևի թափման չորացած երևող մասնագետների ուտակմամբ և խտացման շնորհիվ ուտակվել է մեզ և ջերմության տակ չորացած բավականին լավ այրող նյութհանդիսացող շերտ, որը ծառերը նույնիսկ արտաքինից, եթե նայում ենք, թվում են կանաչ և կանգուն, սակայն արմատի հատվածը ամբողջությամբ շինկացած և այրված է։ Այսինքն վառարանի էֆեկտ է լինում տակից, և եթե դուք բարձրանաք վերև տեսնեք առանձին ծառեր, գիշերը լույսային բավականին այդ կրակի ուղանից, կրակի ուժը, կրակի ուժ բնությունից լույսային լուրջ էֆեկտ են ստեղծում տեղանքում, ամբողջությամբ պակը վառվում է ծառը և այդպես վառվում վերևը թացը դրկունալ, բայց ծառի արմատների հատվածը դեպի թողաշերտի մոտիկ շիկացած է։ Եվ արդեն քամ ու պարագայում, ինչպես տղքի եկնում, հարակից այն տարածքները, որոնք ջրի կիրառման, ջրի ճնշման միջոցով շիջվել են, ջերմությունից նորից չորանում են, և այդ հենց սա պատճառներից մեկն իհարկե, այն բնից տարածվող, կացած բնից տարածվող կրակը հարակից տեղանքում մոլցիկների շնորհիվ, որից պատճառ է դառնում բրանկման։ Բազմաթիվ դեպքեր գրանցեցին և հանգեցված տեղանքներում, որից գրանցված բրանկներ։ Բավականին բեկումնային եղավ մեր Ռուսաստանի Դաշնության գործընկերների դիմում արտակարգ իրավիճակների նախարարի հրամանով իրականացվեց 76 ռուսական արտակարգ իրավիճակների, Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության հրշեջ օտարին ավիացիայի նվիրական գործընթաց և ինքնաթիռը ժամանեց ժամանակին և հետախոսությունը անձամբ իրականացվեց արտակարգ իրավիճակների նախարարի մեր օդաչուների համատեղաշնորհման շնորհիվ և 12 այս պահի դրությամբ, օգոստոսի 18-ի ժամը 11:00-ի դրությամբ արդեն 12 թռիչք է իրականացվել, որոնք բեկումնային հարված իրականացվեցին և բավականին հենց այդ դեպքերում, որտեղ նորից մեծ օջախ է գոյանալու դեպի հնարավորություն եղավ կասեցնել տարածումը, վերածել այն ավելի վերահսկելի, իսկ առանձին դերերում ընդհանրապես մարել։ Քննադատությունների մեջ շատ կար նաև այն, որ բավական ուշ է եղել դիմումը Ռուսաստանին օդանավ տրամադրելու առումով, և եթե ավելի շուտ ուներ, հնարավոր էր ավելի շուտ ստանալ այն էֆեկտը, որ ստացվեց 76-ից։ Մենք ինչպես ցանկացած երկրում, ցանկացած արտակարգ դեպքի պատահարի կամ վտանգավոր տարերային երևույթի գերացման պարագայում, մեր օրենսդրության համաձայն կազմակերպեցինք արձագանքում, իրականացեցինք հետախուզությունը ստեղծված իրավիճակի բացահայտում և հասկանալով մարկավտանգներն ու ռիսկերը և ինչ
եւ իրանական կանխատեսումները համադրելով եւ ստեղծված իրավիճակի դինամիկ զարգացման պատկերը համադրելով այդ ամենի հետ, հասկացանք արդեն որոշում կայացեցինք, որ լավ եւ արդյունավետ եւ նպատակային կլինի, որպեսզի դիմենք օգնության։ Եվ եթե ժամանակագրական շրջայով հետևենք իրադարձությունների զարգացմանը, ապա օգոստոսի 12-ին կեսօրի Հանզանգի պարագայում, օգոստոսի 14-ի առավոտ շուտ արդեն ինքնաթիռ է եղել ստեղ, այսինքն 24 ժամից մի փոքր ավել է տևել, ինքնաթիռը արդեն եղել է ստեղ։ Հանդիպ համարում նշել, որ նման ծավալի ուժերի արձագանքումը, հետախուզության կազմակերպումը, ամբողջ պարտության ծավալի հասկանալը և անելիքների պատկերացնելը ժամանակատար է նման իրավիճակում, հատկապես եթե դու գործունես և մակերեսով, և աշխարհագրական, և ռիսկայնությամբ, ինչպես նշեցի, դերանքի հետ բարձր վտանգ ներկայացնում, դերանքի հետ կածանները, որոնք պետք է մոտեցման ուղիները ապահովեն, առանձին ուղություններով են տարված, և շատ հեռուին շատ հաճախ գտնվում ծխապատկային գոտիների, որոնք պետք է ակնադիտական զրնումով պարտադիր նայվեն, քանի որ նրանք կիրճերի մեջ էին, սահմանափակ տեսադաշտում էին գտնվում, և դա ժամանակատար էր։ Բացի այդ, ցանկացած երկիր ինքնուրույն է գործում առաջնային ուծեր խնդիրը, և գիտակցելով, որ պտանգ էր կան տարածման, այնուհետև դիմում են օգնության։ Ինչ վերաբերում է հետևանքների և ուժերի և միջոցների ադեկվատ և համարժեք լինելու, օրինակ բերեցի Միացյալ Նահանգների, օրինակ բերեցի Միացյալ Նահանգների և Ռուսաստանում ցանկացած դերերը, գիտեք 2007 թվականի Կալիֆորնիայում և 2010 թվականի Ռուսաստանի Դաշնությունում խոշոր անտարայիններ դեմին գրանցվեցին, համեմատական կարգով ասեմ, որ միանշանը դուք իհարկե մեր համամիտեք, որ հրշեջ պետարարական բնագավառում այդ երկու երկրներում են պատրաստականության նշանակեցված են վերջին խոսքով, եթե տեխնիկական, թե տեխնոլոգիական առումով ունեն արբանյակային աջակցություն շուրջօրյա, սակայն ԴՆ-ի առումով դեպս շաբաթներ գրանցվեցին բազմաթիվ զոհեր և բուժացներ, այլված և անապատասած տարածքը գերազանցեց հազարավոր հեկտարները, տասնյակ հազարավոր և հարյուր հազարավոր հեկտարները, հազարից ավելի շինություններ այլեցին ամբողջությամբ տարբեր նշանակությամբ, և ներգրավված էր այդ գործընթացներում 10-ից 20 հազար հրշեջ փրկարարական ուժերի և ավիացիա և զինվորական ուժերի և ոստիկանության, այսինքն սա մատնանշում է ոչ թե նրան, որ Ռուսաստանում կամ Միացյալ Նահանգներում և իհարկե Հայաստանում ուժ են արձագանքի կամ օրական ինչ-որ ցածր հատկանիշներ, և Ռուսաստանի պես հզոր և կայացած նման ոլորտում երկիրը Հայաստանից ընդունած 38 զբաղկացած մի քանի մարտական հաշվարկներով շարժական հաշիժ կարական խումբ շուրջ 20 օր ՀՀՇ-ում իրականացրեցին օգնություն ցուցաբերելով մեր երկայնային երկիրը։ Սա ասում է արդեն, որ անտարային ԴՆ-ները, եթե Կալիֆորնիա Վերնային էր տեղանքը, ինչպես Հայաստանի պարագայում, Ռուսաստանի Դաշնությունում այնուհետև հարթավայրային էր, կային բազմաթիվ մոտեցման ուղիներ, անտարի շուրջ բոլորը լաթիվ ու անհամար հրշեջ պետարարական ստորաբաժանում էր կային քաղաքներում, ուղղական համայնքներում և այլն, սակայն ամենևին էր չուզենալով արդարացվել ՀԴ-ի տեղական մարմնական տորից գրով մարման գործընթացը, ուզում եմ բոլոր դեպքերում նշել, որ արտակարգ իրավիճակը հենց դրանով է կոչվում, արտակարգ ճգնաժամը հենց դրանով է կոչվում, ճգնաժամ, որովհետև առաջանալու ժամանակի որոշումների կայացման, միջոցների ներգրավման, հետևանքների վերացման գործընթացում ժամանակի ճիգ, սղություն և մեր մարտավարության հաջողությունը հենց նա էր, թեև մեր ազգագնության մի զանգված չի ընդունում, արտակարգ իրավիճակների նախարարի, արտակարգ իրավիճակների նախարարության, բնապահպանության նախարարության, ոստիկանության և պաշտպանության նախարարության այս համատեղջանքերի շնորհիվ առանձին տեղանքում բավականին լուրջ վտանգ և մեծ ռիսկ ներկայացնող տեղանքներում առաք և օպերացիվ արձագանքերի շնորհիվ հաջողվեց կանխել այնպիսի իրավիճակ, որը չհասավ ոչ Ռուսաստանի, ոչ Կալիֆորնիայի,
պաշտպանները։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, այլ նախարարություններին և իրադարձություններին և մեր ազգագնապսյանը ժամանակին հազարյանքերով և թե տեղեկատվական, թե մարդկային ուժի, թե բոլոր առումներով մեր հարցումներին, մեր ոգինքաններին և անհրաժեշտ աջակցությունը ցուցաբերելու համար։ Միանշանակ եղան կարծիքներ, որ այնտեղ օգնությունը գնացել, սակայն կառավարելի վիճակ չեն կարող օգտագործել, ոչ փրկարարը, ինչպես և բոլոր մնացած Հայաստանի Հանրության քաղաքացիները արդարացված ռիսկի պարագային են գործում և ներգրավել քաղաքացիներին այնպիսի գործընթացի մեջ, որտեղ կարելի էր արձանագրել անցանկալի հետևանքներ, անթույլատրելի է և փրկարարի երկրի համար այլ ընթացքում։ Ողջունելի փաստ է, որ հազարավոր հայրենակիցներ կանգնած են այս փոքրիկ և նույն ժամանակ շատ մեծ խնդրի շուրջ, սակայն որոշումը որպեսզի մնացել արգել է մասնակցել երաժշտական գործընթացներին ու երբ է մի անգամ այն արտարացի երաժշտականաց, այն որ արգա էր ճարտարացված ռիսկի մեծ գործոններ։ Պարոն Խաչատրյան, օդային ռեսուրսների պակաս Հայաստանում զգացվեց, այսինքն կա անհրաժեշտություն համադրել սեփական ռեսուրսները օդային հրշեջ ավիացիային, եթե օրինակ մենք ունենայինք մեր օդանավը, մեր ռեսուրսները և ավելի արագ գուցե արձագանք ենք։ Անվիճելի է և անարարտելի է, որ ցանկացած հագեցվածություն և ցանկացած ժամանակի ձեռբերում այս կամ այն իրավիճակում իր զգալի օգուտը տարի է, սակայն մենք ինչպես նշեցի ժամանակի տարածքի և հնարությունների պարագայում ենք գործում և օդային ավիացիայի ներգրավումը իհարկե նախատեսված գործընթաց է մեր հետագա քաղաքականության մեջ, մեծ ներդաշնակություն ցուցաբերում տարբեր տեսակի օդային միջոցների, ասած անհատական դրդյուն սարքերի վերջացրած փրկարարական առանձնահատուկ ուղղությունների համար։ Դա կար միջև հրդեհն էլ, այսինքն այդ հետաքրքրություն աշխատանքներից։ Այո, ծավալված է բավականին մեծ գործընթաց, բակի դա իմ անմիջական գործունեության եմ չառնչվող ուղղությունները, ես ուղղակի նշել, որ այն մեկ հետ արդյունություն ունենք, ճիշտ է դրան բավականին, դրանց հիմնական մասը օդային ավիացիայի թանկ, ինչպես բավականին թանկ հասարակ ես հարկավորները և կարծում եմ այստեղ համընդհանուր պետական շահ է, համընդհանուր պետական խնդիր է, կամ միայն առակապարքի վիճակների նախարարության խաշ։ Բայց ունենալ պետք է կամ դիմել օգնության, վերցնել ժամանակավոր, այսպես ասացա, ավելի լավ է ունենալ կամ անհրաժեշտության դեպքում։ Իհարկե, միանշանակ, այնպես չի, որ մենք զուրկ ենք օդային ավիացիայից, ամբողջ ներդաշնակության ընթացքում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից մեր կողքին ցանկացած հարց մեր դրամատության տակ ճշտվել է, նայվել է հետախուզության փուլում, ներդաշնակությունը իրականացվել հատուկ ցեմենտային պարկերով ելևից բարբոսման սկզբունքով, դա երկրորդ ուղղությունն է, երկրորդ տեսակը, որ նշեմ, բացի այդ պարբերաբար սահմանված պարբերականությամբ և աջակցականությամբ արտակարգ իրավիճակների նախարարության բնապահպանության նախարարի համատեղ շրջայցերի մետաղբուզական մետաղբուզության համար միշտ չվերթներ են իրականացվել Կոսովի ամբողջ տարածքով և իհարկե մեր զուրջ չենք ավիացիայից և հաշվառելով վիճակագրական տվյալները վերջին 10 տարիներին այդպիսի սուղ անհրաժեշտություն է հենց որ պետք է զերեք օդային ավիացիա բավականին հազվադեպ է պեծակել։ Իսկ անհրաժեշտության դեպքում մենք բոլոր մեր պլաններով ամրագրված ունենք և ուժ, որը մեզ պետք է աջակցի և այն բոլոր պետական մարմինների իրազեկված են և մասնակցել են այն պլաների մշակմանը և կաջատեկյակ են, որ իրավիճակում ինչ ժամանակահատվածում ինչ տիպի օդանավ պետք է դրամադրեն այս կամեն խնդիրերի ձեռք համար։ Պարոն Խաչատրյան, եւ այսպես ամփոփելու համար բարեբախտաբար ամեն ինչ համեմատաբար կորուստներով են կոնցորտի անցկացնում, ինչ դասենք քաղում ես ամեն ինչից, այսպես ավանդական ձևով դնենք հարցնա, ինչ բացահայտեցինք, ինչ թերություններ, ինչ թերացումներ, համալրման ինչ անհրաժեշտություն, որն է դասը ամեն ինչից։ Լավ հարց է շատ,
եզրակացությունը պետք է անել իհարկե առաջին խնդիրը ինչքան է որ կանխատեսման կանխարգելման ինստիտուցիոնալ մոտեցումները պետք է բարձր մակարդակի վրա լինեն արտակարգ իրավիճակների նախարարությունը երիտասարդ ստորաբաժանումների միջոցով թե հանրության թե պետական մարմիններում և ընդհանրապես ողջ գործունեության տարբերություններում բացատրական ուսուցողական տեսչական ստուգման և բարմատիվ այն գործառույթները իրականացնում բարձրացնելու հրդեհային անվտանգությունը և ընդհանրապես անվտանգությունը արտակարգ իրավիճակների և քաղաքաշինության բնակավայր այս ուղղությամբ տարուներ նայնածավալ աշխատանքը վստահ եմ որ բազմաթիվ այլ պետական մարմիններ նմանատիպ աշխատանքներ են իրականացնում ևս իրենց գործունեության շրջանակներում պատասխանատվության իրազորության շրջանակներում սակայն գլխավոր դերավական հավելների ռիսկերի նվազեցման գործում դա մարդու քաղաքացու գիտակցության պրոյեկցիան է իր սեփական իր երկրի ընտանիքի իր շրջակա միջավայրում անհրաժեշտ անվտանգ կենսագործունեության ապահովությամբ մենք չենք կարող հաջողության հասնել եթե մեր քաղաքացիները դուրս գալով հանգստի գոտիներ կոպիտ խախտում բոլոր հրդեհային կանոնները և այստեղ ոչ տեսչական մարմին կարող է որևէ բան փոխել ոչ պատժամիջոցներն են տեղ խաղալու մենք պետք է հարգենք մեր պետությունը մենք պետք է սիրենք մեր երկիրը և բացառենք անգամ պատահական նման երևույթները որովհետև փոքր անկերեսով Հայաստանը շատ փոքր երկիր է համար մեր հարևանների բայց նման ոչ ինչպես ասեմ, ոչ վիրավորական ոչ մեկին անհասկանալի անտարբերություն ցուցաբերելով մի շարք իրավիճակներում բնության, պետության լեցվածքի և ընդհանրապես հայրենիքի հարստությունների նպաստում այսպիսի դեպքերի։ Մենք այս դեպքում ունենք նման պատճառներ, այսինքն ես առաջացնում նրան նման պատճառներ։ Իհարկե, փորձագիտական եզրակացության արդյունքում կլինեն վերջնական եզրակացություններ ու պատճառներ, հա, ինչ տեսա դրա պատճառը, սակայն նշեմ, որ մարդածին գործոնի հավանականություն այստեղ գերակշռող ուղղությունը, քանի որ անտարբերում տարերային գործոնով գրեթե կայծակն է, հիմնական օրը չի եղել այդ օրը, եթե բացառենք դիեզրական արտակարգ իրավիճակները, տարբեր կիսաստղերի և երկնային քարերի համակարգման կարարդանը պատճառ, ինչև ավելի հազվադեպ երևույթ է ընդհանրապես աշխարհում, մնացածը մարդկային մարդացին է, մարդացին է և ցանկություն է անգիջում, այս պահին թվարկելու բոլոր բազմաթիվ պատճառները, որ կարող էր հրդեհի բնական պատճառ դառնալ, պատասխանեմ ձեր հարցին, որ կանխարգելման և ընդհանրապես նման իրավիճակների զերծմանը և ավետների ռիսկերը նվազեցնելու լավագույն քաղաքականություն գրավական է գիտակից մոտեցումը արկախնդիրներին և բնակության կրթվածությունը, հիազեկվածությունը այս կանային իրավիճակում ճիշտ վարվելականներին ճիշտ պահելաձեն։ Շնորհակալություն պարոն Հակեցյան պատասխանների համար, ուսամ այսպիսի առիթներ չենք ունենա այլևս զրուցելու։ Բարեկամներ, դուք դիտում էիք Արթակը, կհանդիպենք։